Այսօր պետք է Կորնթացի համակից մի հատված ուսումնասիրենք միասին։ Երկու բան եմ խնդրում։ Ունենանք սուրբ գիրք եւ նայենք այն համարներին, որոնք որ կարդում ենք միասին։ Եթե ունեք սուրբ գիրք, խնդրեմ, բացանեք առաջին Կորնթացի, առաջին գլուխ, 1-ից 9-րդ համարները միասին կարդանք։ Այսօր կփորձենք տեսնել, թե Այս 9 համարների մեջ ինչ աստիճանի ճողություններ կամ թակնված, պարփակված աղոթքի մեջ հնչեց, որ քո ճող غانզերից մեզ բացահայտես։ Ուիսունեմ, որ այսօր Աստված իր հոգով մեզ կօգնի, որ պիսի իսկապես տեսնենք, թե աստծո յուրաքանչյուր խոսքի մեջ ինչ ահրելի ճողություններ, օրտնություններ ու հոգու սնունդ կա։ Առաջին Կորինթացին առաջին գլուխ 1-ից 9-րդ համարներն են հիմնականում ուսումնասիրելու, բայց միջանկյալ մի քանի մի հատվածներն էլ կնայենք սուրբ գրքից։ Եկեք կարդանք այս 9 համարները եւ հերթով սկսենք ուսումնասիրել։ Պողոսը աստատոկանքով Հիսուս Քրիստոսի առաքյալ լինելու կանչված եւ Սոստենես եղբայրը Կորինթոսում եղած աստծո եկեղեցուն Նրանց, որ սրբված են Հիսուս Քրիստոսի մեջ, ուրբ լինելու կանչված, մյուս բոլորի հետ, որ ամենուրեք իրենց եւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունն են կանչում։ Ձեզ շնոր եւ խաղաղություն լինի աստծից, մեր Հորից եւ Տեր Հիսուս Քրիստոսից։ Միշտ գոհանում եմ իմ աստծուց ձեզ համար աստծո այն շնորի համար որ տրված է ձեզ Հիսուս Քրիստոսով որ ամեն ինչում հարստացակ նրանով ամեն խոսքով եւ ամեն գիտելիքով ինչպես Քրիստոսի վկայությունը հաստատվեց ձեր մեջ այնպես որ ձեզ ոչ մի բարք չի պակասում մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալստյանը սпасելիս նա նույնպես ինքը վերջ պիտի հաստատ պահի ձեզ որպեսի անարատ լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրը Հավատարիմ եմ Աստված, ում միջոցով կանչվեցիք իր որդու, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդակցությանը։ Ամեն։ Ես վերնագրել եմ այսպես այս 9 համարները, որով որ կփորձենք յուրաքանչյուր բառ յուրաքանչյուր արտահայտություն բացահայտելով, հաշտեցնելով սուրգերքի ամբողջ ճշմարտությունների հետ տեսնել Հիսուսին որպես շնորհքի կամուրջ, աստծո և մեր միջև։ Հիսուսը որպես շնորհքի կամուրջ։ Առաջին Կորինթացի նամակը իր հաട്ടു իմաստով նամակ է Քրիստոսի Տեր եւ Աստված լինելու մասին։ Քննարկելով համայնքի եւ անհատների կյանքի բազմաթիվ խնդիրներ, որը դուք եթե կարդաք կտեսնեք ամբողջ Կորինթացի նամակում, առաքյալն անընդհատ հիշեցնում է ընթերցողներին, որ Հիսուս Քրիստոսը Տերն է։ Եվ այս մեծ ճշմարտության դիտակցումը պետք է ուղեկցի հավատացյալներից մեր բոլոր ու բոլոր քայլերի մեջ։ Մի փոքր ներածական։ Մենք այսօր ըստ այս 9 համարների կտեսնենք աստծո շնորհքի մի քանի դրսևորումներ, թե ինչպես է աստծո շնորհքը հասանելի դառնում մարդկությանը քրիստոնյաներին իր worth ու միջոցով։ Այդ աննմբռնելի շնորհքն ունի բազում շերտեր եւ խորություններ որոնք չենք կարող լիովին հասկանալ եւ բացահայտել սակայն որքան էլ որ, որ, որ կարողանում ենք բացահայտել դա շատ մեծ ու զարմանալի է լինում մեր սահմանապակ մտքի համար աստծո շնորհի ճանաչման մեջ աճելը մեզ շարունակ պահում է զարմանքի մեջ աստծո շնորհքի տարբեր կողմերը բացահայտելը մեզ շարունակ պահում է զարմանքի մեջ Եվ որ օրը որ քրիստոնյան այլևս զարմացած չի ապրում Աստծո շնորհքով, ուրեմն նա մոռացել է Աստծո շնորհքի ճոխ դրսևորումները, որոնք որ հասնում են մեզ։ Եկեք այժմ այս հատվածում տեսնենք յուրաքանչյուր բարի ու արտահայտության, ինչպես ասացինք, նշանակությունը եւ կապը։ Մտենանք այն պատգամին, որը արկա է այս 9 համարների մեջ, որը արտակոստ կարծես ողջույն ներլինեին, մի քանի նախադասություններ լինեին vastasnak te inchpesi asto khoortavor imastutyun inchpes e astegh tsatskvats arachin 3 hamarnerum ete nokatetsik pogosi bnorosh vogchuinne khosume ir massin ir ararkyal linelov massin sostenes yghpor et miassin voronk vor grumen ais uvergse asumes shnor amem bariki aghpyurn e avetaran shnorkh e amem bariki aghpyurn e vor galis e tirochits Այս մեծ օրհնությունները գալիս են մեր Հորից Աստծուց եւ Տեր Հիսուս Քրիստոսից։ Պողոսը առանց երկմտելու մի շնչով նշում է Տեր Հիսուսին մեր Հոր Աստծո կողքին հավասար։ Կտեսնեք սա այսօր։ Սա նոր կտակարանի 100-ավոր նմանատիպ արտահայտություններից մեկն է, որը ընդհանրում է Տեր Հիսուսի հավասարությունը Հոր Աստծուն։ Այսիննը համարի մեջ մոտ 10 անգամ ինքը Հիսուս Քրիստոսի մասին է խոսում ստალո համար Հիսուսի եւ Հայր Աստծո հավասարությունը Հաստատերեն ովքեր էին, եթեսք ինչ է ասում, առաջի 2-3 համարներում։ Նրանց որ սրփված են Հիսուս Քրիստոսի մեջ, սուրբ լինելու կանչված, յյուս բոլորի հետ, որ ամենօրեք իրենց եւ մեր ծիրոջ Հիսուս Քրիստոսի անունն են կանչում մեծ բոլորի հետ ասելով եւ ամեն ուրեկ ասելով առաքելը նկատիուն նաեւ այն քրիստոնյաներին որոնք որ հատկապես այդ եկեղեցուն չէին այդ պահին եւ սա նաեւ կոչը այսօրվա քրիստոնյաներիս բոլոր այն քրիստոնյաներին ովքեր ամեն ուրեկ Քրիստոսի անունն են կանչում առաջին համարը որ պետք է ուսումնասիրենք 4-ն է տեսեք գրում է այսպես միշտ գոհանում եմ իմ աստծուց ձեզ համար հաստատո այն շնորի համար, որ տրված է ձեզ Հիսուս Քրիստոսով, որterից է ծնվում այս գոհությունը, հարց է առաջանում, ասում է, միշտ եմ միշտ գոհանում եմ։ Գոհանալը դա անկալման ապացույց է։ Գոհությունը դա գիտակցված եւ անկեղծ պահանջը եւ անկալման ապացույց։ Երբ որն ասում է, միշտ եմ միշտ գոհանում եմ, Երկար կդա կապված այս ժամանակի հետ։ Ցույց է տալիս, որ ամեն անգամ, երբ որ ես հիշում եմ ձեր մասին, ես գիտակցում եմ մի քանի կարևոր ճշմարտություններ։ Նրանց հիշելիս ամեն անգամ գողությունը հայտնում տiroչը, այդ պիսով տiroչը տեսնելով բոլոր բարիկների աղբյուր։ Աստծուն գողություն հայտնելը դա ոչ թե կրոնական պատասխանատվություն է կամ դիմելաձև, այլ խորը եւ հաստատ համոզմունք։ Գողությամբ կարծես ցույց է տալիս թե ով է այս ամենի հեղինակը եւ կատարողը։ Դրանալ Եբրայցի ճամակի հեղինակը, եթե հիշեմ, հիշում եք, ասում է՝ նայեք հավատի հեղինակին եւ կատարողին։ Որպիսի՞ չշփոթվեք եւ եղած բոլոր հոգեորթնությունները չվերագրեք ձեր անձին։ Շնորհ եւ խաղաղություն լինի ձեզ։ Բոլոր բարիքների աղբյուրը Տերն է։ Ինչու է սա կարեւոր, տեսեք, Որ վարկյանին մարտը չգիտակցի, որ ամեն բան տիրոջից է գալիս, նա սկսելու է իրեն վերագրել եւ մյուսների հոգեվար առաջադիմությունները եւ իր։ Սակայն հաջորդիվ, եթե դուք հիմա նայեք առաջին գլխի 31-րդ համարը, Պողոսը տեսեք ինչ է գրում։ Նաով բարձանում է թող տիրոջով բարձնան։ Այսինքն Շարունակ հաստատում է, որ ամեն բան տիրոջից է եւ հենց նրա ուժով է կատարվում երկրի վրա։ Տիրոջով Պարսենալը Կորնթացից նամակում կենտրոնական ճշմարտություններից մեկն է, թե դուք քարթակ երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ գլուխներում շարունակ Պողոս Արաքյալո խոսում է ասին, այս Պարսենալու մասին։ Եվ այս ֆոնին ցույց է տալիս Քրիստոսի Քրիս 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 կատարածը, թե ումով պետք է իրականում Պարսենալ։ Այսպեսով՝ միշտ գոհանում եմ ասելով, Արաքյալը ցույց է տալիս իր ཐապ գիտակցությունը, որ յուրakanչուր քայլի, իրադարձության եւ օրտնության հետո ում կանգնած է Տերը։ Ինչបាន սահման զորությամբ եւ ճոխ շնորի դրսեւորումներով, որը հասանելի է դարձնում մեզ Քրիստոսի միջոցով։ Հենց այս խորը գիտակցությունից է ծնվում գոհության անկեղծ պահանջը։ Այսքան բաներ հաշվի առնելով է, որ ծնվում է այդ անկեղծ գոհունը։ Տիրոջով կարող է ճանալ միայն նա, ով ոչ մի արժանից չի տեսնում իր մեջ եւ իր բոլոր կարողություններն ընդունում է ի վերուստ։ Սա հաստատելու համար գոնե մեկ համարի հիշենք։ Իշխում է ներան քարոզի մեջ յերանելները, երբ որ Հիսուսն ասաց յերանի հոգով աղքատներին։ Զանշանակում է ըստ կոնտեքստի, եթե նայեք, յերանին նրանց, ովքեր իրենց փրկության համար ոչինչ չունեն ներկայացնելու տիրոջը։ Յերանին նրանց, որ աղքատ են, յերանին նրանց, որ հասկացել են, որ միայն Քրիստոսի միջոցով իրենք կարող են աստծուն պատկանող արդարությունը ստանալ։ 26-րդ համարում Պողոսը Նորից սա հասնելու համար տեսեք ինչի ասում։ Հենց ձեր կոչմանը նայեցեք եղբայրներ, որ ոչ թե ըստ մարմնի շատ իմաստուններ, զորավորներ, ազնվականներ են կանչված, այլ Աստված այս աշխարի հիմարներին ընտրեց, որ համաչեցնի իմաստուններին։ Եվ Աստված աշխարի տկարներին ընտրեց, որ համաչեցնի ուժեղներին։ Այսինքն, Պողոսն ընդունում է, որ այս մարդկանց դարձ ապաշխարությունը, Քրիստոսան նմանեցումը ոչ թե այս մարդկանց արժանինքների հետ է կապված։ Ալքրիստոսի արժանիքներն են, որոնքոր վերագրվել են մեզ։ Եվ ինչու է 31-րդ համարում ասում, որ Պարտենո մեཐող ծիրոճով Պարտենա։ Մեկ համար առաջ նայեք, խնդրում եմ։ Տեսեք ինչ է գրված։ Եվ դուք նրանից եք։ Քրիստոս Հիսուսի մեջ, որն աստծուծ իմաստություն, արդարություն, սրբություն եւ փրկագունություն եղավ մեզ համար։ Ինչպես արդարացանք Դա Քրիստոսի արժանինքն է։ Ինչպես զրբացանք, դա Քրիստոսի արժանինքն է։ Ինչպես իմաստուն դարցանք, ինչպես ֆերկվեցինք, այդ բոլորը Քրիստոսի արժանինքներն են, որոնք հավատի միջոցով տերվում են յուրakanչուր հավատացյալի։ Հենց սա համար է հաջորդ համառում ասում, դե ով բաժանում է թողտիրիչով բաժնան։ Տվեք իրեն այդ փարկը, երբեք չվերագրեք ձեզ։ Հենց ձեր կոչման նայեցեք եղբայրներ, այսինքն որ ոչ իմաստուն եք, ոչ ազնվական եք, ոչ թե այս մարմնին շատ հարուստներ եք։ Այս հնարավորությունը տրվել է մեզ Քրիստոսի միջոցով եւ կատարվում է Սուրբ Հոգու զորությամբ։ Միշտ գոհանում եմ Աստծոց ձեզ համար, Աստուանի Շնորի համար, որ տրված է ձեզ Հիսուսի միջոցով։ Հետեւաբար պետք է հիշել, որ գոհությունը դա գիտակցված եւ անկեղծ պահանջ է եւ խորը ընկալման ապացույց։ Այժմ եկեք տեսնենք մի քանի դրսևորումներ, թե այս ճող շնորն ինչպես է հասնում մեզ եւ ինչ դրսևորումներ ունի։ Երկրորդ համարին նայեք։ Գրված է այսպես. Կորինթոսում եղած աստծո եկեղեցուն, նրանց, որ սրբված են Հիսուս Քրիստոսի մեջ, սուրբ լինելու կանչված, յուս բոլորի հետ, որ ամենուրեք Իդենս եւ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունն են կանչում։ Երկրորդ համարում երկու արտահայտություն է անում, ասելով՝ նրանց որ սրբված են եւ սուրբ լինելու կանչված։ Այս արտահայտությունների քերականական կառուցվածքը, եթե նայենք, մի արտահայտությունն է գրված է անցյալ ժամանակաձևով, իսկ մյուսը ներկա շարունակական, տեսեք սրփagorցման տարբեր փուլերն են ցույց տալիս նրանց որ սրփված են Հիսուս Քրիստոսի մեջ այսինքն սա ցույց է տալիս անցյալուն կատարվածը նրանք որ սրփված են Քրիստոսի մեջ եւ սուրբ լինելու կանչված նշանակում է ովքեր իսկապես Քրիստոսի մեջ են իրենց սրփված լինելու որպես ապացույց պետք է իրենց կյանքով ցույցադրեն այդ սրբությունը ովքեր որ սրփված են սուրբ լինելու կանչված Պետք է ժամանակի ընթացքում կամած կամած անձի մեջ ձևավորվի Քրիստոսի նկարագիրը։ Կամած կամած պետք է հին ու ողաвор սովորությունները եւ սխալ պատկերացումները կյանքի մասին փոխարինվեն Աստվածաշնչյան ճշմարտություններով։ Սա է իսկական քրիստոնեայի նկարագիրներից մեկը։ Կանչված են սուրբ լինելու կամ ցուցադրելու իրենց սրբภาพած լինելը, եթե իհարկե սրբภาพած են։ Հարց կարող է առաջանալ, իսկ եթե ոմանց մեջ չկան սրբության հատկություններ, ինչպես կարող ենք այս հարցը լուծել։ Երկրորդ Պետրոս առաջին գլուխի 9-րդ համար, տեսեք ինչ է ասում։ Իսկ նա ում մեջ այս բաները չկան, այսինքն ով չի սրբանում իր յանկի ընթացքում, ով որ չի գնում դեպի Քրիստոսան մնացում։ Այս բաները ում մեջ որ ու ու չկան, նա կույր է ու կարճատես եւ մոռացել է իր նախքին մեղքերից մաքրվելը։ Այսպիսի մարտը չսրփացող, ովքեր որ նայում իր են իրենց ժամանակյանքի պրոգրեսիային եւ տեսնում են որ ընդհանրապես փոփոխություն չկա։ Այստեղ խոսքը արագության մասին չէ, այլ ընդհանրապես արցյունքի մասին է, որ կամած կամած պետք է տեղի ունենա մարտքած կյանքում։ Այսպիսի մարտը ամենայն հավանականությամբ իրենք կերս վստահությունը ներշնչել թե իհրքրիստոնիա է։ Սակայն, եթե կարծելով որ քրիստոնեա եւ չսրփանում, ապա ճիշտ ժամանակն ու առիթն է իրական ապաշխարություն քնտրելու տiroչից։ Սա միջոց է եւս մեկ, որ մարդ կարող է իրեն ստուգել, իրեն բացահայտել։ Կրկնում եմ, խոսքը նրա մասին է, երբ որ մարդը կարծում է, որ ինքը ունի վերestին ծնունդ եւ երկար ժամանակի ընթացքում տեսնում է, որ ոչ մտային, ոչ էության, ոչ գործերի հսովորությունների մեջ ոչ մի փոփոխություն չկա։ Հետեւաբար Իսկական քրիստոնյաները իրենց կյանքում պետք է կամած կամած ազատվեն մեղավոր սովորություններից եւ կամած կամած նմաբեն Քրիստոսին։ Դրա համար ենք ասում սրփվածը երևում է սրփանալով։ Ովքեր որ սրփված են Քրիստոսի մեջ եւ սուրբ լինելու կանչված, այսինքն սա շարունակական горծ ընդաց է։ Սա լիարժեք համապատասխանում է սրփա գործման վարդապետության աստվածաշնչում, որովհետեւ սրփա գործումը սահմանում է տանկ։ Սրբա գործումը դա ժամանակավոր գործընթաց է։ Դա մարդու եւ Աստծո համագործակցությունը, որի արցյունքում մարդը կամած կամած հերանում է մեղքից եւ կամած կամած նմանվում է Քրիստոսին։ Այնպես որ սրփվածը երևում է սրփանալով։ Նրանց որ սրփված են, սուրբ լինելու կանչված։ Աստծո շնորհի եւս մի դրսեւորում։ Տեսեք, Սրբության նվերը եւս մեր ծիծող եւ ձրի նվերներից է սրբության նվերը։ Այդքան մենք խոսում ենք սրբությունից։ Ամբողջ աշխարհն է խոսում սրբությունից։ 4-րդ համարին տեսեք, միշտ գոհանում եմ Աստծոս ձեզ համար, Աստուան Շնորի համար, որ տրված է ձեզ Հիսուս Քրիստոսի միջոցով։ 4-րդ համարում ասում է Աստծո Շնորը տրված է ձեզ։ Մենք գիտենք, որ մեր փրկությունը, մեր սրբությունը, մեր իմաստությունն ու արդարությունը դրանք Քրիստոսի արժանիքներն են դրանք նվերներ են որ հասնում են մեզ։ Եփեսացիներ 2:8-9-ը սա քրիստոնեরা անգիր պետք է իմանան։ Տեսեք ինչա ասում։ Որովհետև շնորհով եկ դուք վերկված հավատի միջոցով, եւ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո արկևն է, ոչ թե գործերից, որպեսի մեկը չբարձենա։ Եվ 30-րդ համարը որը որ կարդացինք, դուք քրիստոսի մեջ եք, դուք նրանից եք, ով ձեզ համար եղավ արդարություն, իմաստություն, սրբություն փրկություն Պարսենալ նշանակում է ընդունել եւ հայտարարել տվյալ գործը կատարողին այսինքն մատնանշել Քրիստոսին։ Երբ որ մեր կյանքն այստեղ ավարտվի, երբ որ կանգնենք Աստուծո առջեւ, դուք գիտեք ինչ արժանիքի համար պետք է նամես թույլ տա իր հետ երկնային իրականության մեջ լինել։ Երբ որ մենք ինքը վերջին варіանը մատնացույցանենք Քրիստոսին այ իր արժանինքների համար ոչ թե իմ շնորհքով դա։ Մենք ճան ենք արժանինք որի համար։ Եթե մենք գտնենք ովերից է արժանինք, կնենք արտահայտություն, եւ խծկենք այդտեղ ովերից է մի արժանինք, բերկությունը շնորհով չի լինի։ Գործերով կլինի։ Բայց գործերն էլ իրենց հերթին ապացուցելու են, որ դու սրփված ես։ Այսինքն չթագցնել, չվերագրել սեփական անձին, այլ ասել՝ տալ արժանի բարգա ասում։ Քրիստոսի կատարածը լիարժեք բավարարը ֆրկվելու եւ ոչ միայն հավիտենական կյանք մեզ հասցնելու համար։ Այս փաթեթը մեզ տրվում է արդարացմամբ։ Այսինքն Քրիստոսին պատկանող բոլոր արժանինքները, խնդրում եմ ուշադիր, վերագրվում են մեզ փոխանցվում մեր հաշվին։ Քրիստոսի բոլոր արժանինքները վերագրվում են մեզ։ Ռոմացին 3:22, ասում է՝ աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատի միջոցով է բառեն տեսեք այն ամենի համար եւ ամենի վրա ովքեր հավատում են որտեվ խտրություն չկա ոչ հույնի ոչ էթանոսի սրանք ծերի նվերներ են որ վերագրվում են մեզ սրանք Հիսուսի վաստակներն են եւ արժանինքներն եւս մեկ հաստատում այս տեքստու որը որ կարդացինք մենք տեսեք 7-րդ համարը ինչ է ասում առաքյալը ասելով այնպես որ ձեզ ոչ մի բարգեւ չի pakasում Մեր Հիսուս Քրիստոսի գալստիանը սпасեց , այսինքն ամեն բան տրված է ձեզ։ Այսինքն սրբությունը դա Քրիստոսի արժանիքն է, որը վերագրվում է մեզ եւ մեր կյանքի ընթացքում կամած, կամած զարգանում եւ տեսանելի դառնում տարբեր Այլ ամեն բան ծիրոճից է եւ ողոսը վստահ է որ հենց նրա շնորհքն է որ գործում է եկեղեցում դրա համար էլ միշտ գոհանալու պատճառ ունի։ Կորոդացիները չեն փայլում իրենց հոգեոր վիճակով եւ առաքյալը այստեղ մատնանշում է ոչ թե նրանց այդ պահի դրսեւորումները, այլ շատ կարեւոր է։ Այլ ծիրոճը շնորհակալություն հայտնելու պատճառներն է թվարկում որ առատորեն հասնում է եւ կորընթացներին եւ ժուրախանչուր քրիստոնյայի։ Այսպեսով։ Մեր երկրորդը, մեր բոլոր կարողությունները Քրիստոսին են պատկանում։ Մեր բոլոր կարողությունները։ 5-րդ համարին նայեք։ ասում է, որ ամեն ինչում հարստացակ նրանով Քրիստոսով։ Որ ամեն ինչում հարստացակ նրանով ամեն խոսքով եւ ամեն գիտելիքով։ Հարստացակ նրանով կամ նրա մեջ դուք հարստացել եք։ Եվ միայն այն, այն պատճառով, որ հավատացան, որ Քրիստոսի մարմինը մի մասն են, նրանք հարստացան ամեն ինչով, ամեն խոսքով, ամեն գիտելիքով։ Իսկ նրանք ստացան, եթե կոնտեքստում խոսենք լեզուների ըմբարգե, թարգմանություն անելու, հրաշքներ անելու եւ այն 9 պարկեւներ, 10, 11, ռոմեացի նամակում եւ եւս և 12-րդ գլխում պարկեւների մասին։ Այդ բոլորը եւս նվերներ են, որոնք որ տրվել էին եկեղեցու կորինթոսի եկեղեցուն։ Թեպետ նրանք այնքան այնք այն էլ ճիշտ չէին օգտագործում եւ Պողոսը ստիպված էր ղեկավարումներ գրել ամբողջ նամակի ընթացքում։ Սակայն սրանք նվերներ են, որը Պողոս Արաքյալը կարծես մատնանշում է ցույց տալով, թե ումից է եկել այս նվերները։ Եփեսացի 1:3 գրված է օրտնյալ լինի աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը որ մեզ օրհնեց բոլոր հոգևոր օրհնություններով երկնային տերերուն Քրիստոսով այստեղ հաշտակված այս երկու օրհնությունները վերաբերվում են Աստծո խոսքի դրսևորման ամեն խոսքով եւ ամեն գիտելիքով իսկ ընդդեմ արասով որ ձես ոչ մի բան պակաս չէ Քրիստոսի գալստյանը սпасելիս ոչ մի բան Այս կարողությունների մեջ մտնում է նաև կարողություն Քրիստոսի Քրի այդ շփման, որը մենք վերջում այսօր խոսենք դրա մասին։ Այնպես որ մեր բոլոր կարողությունները Քրիստոսինն Քրի են, որից օգտվում ենք՝ Լիովին, քանի որ Քրիստոսի Քրի մարմնի անդամներ ենք։ 5-րդ համար ներասում, որ ամեն ինչով հարստացակ նրանով ամեն խոսքով եւ ամեն գիտելիքով։ Հաջորդը՝ Քրիստոսի մասին վկայելը եւս շնորհը Քրիստոսի մասին վկայելը եւս շատ։ Տեսեք, 6-րդ համարում ինչ է ասում։ Եզում ձեր աչքերով տեսնեք, որ տեքստում կան այս բոլորը։ Ինչպե՞ս Քրիստոսի վկայությունը հաստատվեց ձեր մեջ։ Քրիստոսի վկայությունը հաստատվեց ձեր մեջ։ Այսինքն Քրիստոսի մասին վկայելը դա պատիվ է Աստծոց։ Քրիստոսի վկայությունը դա Քրիստոսի մասին վկայելն է։ Իսկ երբ առաքյալն ասում է հաստատվեց ձեր մեջ, Հույսը ցե տալիս, որ նրանք ունեն բոլոր անհրաժեշտ բաները Հիսուսի մասին համարցակ եւ համոզված վկայելու համար։ Այս նվերների տիրապետումը հաստատում է, որ Աստված կատարում է իր աշխատանքը Կորինթացիների կյանքում, օրտնել է իրենց բոլոր հոգեորթությունները, ինչպես Քրիստոսի վկայությունը հաստատվեց ձեր մեջ։ Նրանք լսեցին Քրիստոսի վկայությունը, նրանք այն ստացան հավատով եւ Աստված վկայեց, որ նրանք իսկապես փրկվել են Տալով նրանց այս հիանալի պարգևները։ Կարող եք կարդալ նաև ինչպես ասացի Կողոթացի 12 եւ Հռոմիացի 12-րդ գլուխներում, որտեղ պարգևների ավելի մանրամասն նկարագրություններ կա։ Ֆիլիպեցիս 1:29-նում առաքյալը տեսեք ինչ է գրում։ Քանի որ Քրիստոսի համար խնդրում եմ բառին ուրախadir լսեք։ Քրիստոսի համար ձեզ շնորհված է ոչ մի այն նրան հավատալը, այլ կնրան հավատալը շնորհ է։ Տակսքիր է սա այն նրա համար չարչարվելը ձես շնորհված է ոչ միայն հավատալ Քրիստոսին այլ նրա համար չարչարվելը հնարավոր է մտածեք որ Քրիստոսի մասին վկայելը արդյոք չարչարանք է ինչ որ իմաստով այո այն իր մեջ երբեմն ունի նաև չարչարանքների դրսևորումներ որովհետև Քրիստոսի մասին վկայելը դա եւ խոսքով է եւ կյանքով իսկ այդ ընթացքում անկանխատեսելի երาดարցունները միշտ կարող են հանդիպել մեզ օրինակ Ֆիլիպացիς <filipecius> նամակում Պողոսը Քրիստոսի մասին ըկայելու իր փորձառության հետ միասին ցույց է տալիս նաև իր տարապանքները որպես բնական մաս այդ ըկայության։ Սա չի նշանակում, որ անպայման պետք է անդադար տարապել, բայց տարապանքը ընդանուր առмам Քրիստոսի մասին ըկայելու բաղկացուցիչ մաս է, որտեղ դու ալևս կրում ես երկնային արժեհամակարգ եւ դու կարծես ամեն ինչով հակառակ ես այս աշխարհի ընթացքին։ Եվ քո արթարացի վարկագիծը բացահայտելու է անարթարացի վարկի մարդկանց։ Եվ դրա համար հականությունը լինելու, քեզանից պետք է ազատվեն ամենքեր։ Իրանի նրանց ովքեր հալածվում են, լեռան քարոզում հիշու՞մ եք արթարության համար։ Քո արթար վարկը եւս մի միջոց է լինելու, որ բացահայտվի նրանց մեղավոր ընդհացը, սա կարևոր է։ Ամեն բան պետք է անեն Քեզանից ազատվելու, քեզ իրենց շրջապատից դուրսանելու համար եւ սա տարապանք է։ Դիմոթեոսին նույնպես կոճիանում առաքյալը ասելով, եթե նայեք 2-րդ Դիմոթեոս 1:9, ես արակ կարդամ անցնենք, ուրեմն ամոթ մի համարի մեր ծիրոջ վկայությունը եւ ոչեն ինձ նրա բանտարկյալին, այլ մասնակից եղիր ավետարանի չարչարանքներին, աստծո զորության համեմատ։ Քանի որ Քրիստոսի համար ձե շնորված է ոչ միայն նրան հավատալը, այլ նաեւ նրա համար չարչարվելը։ Քրիստոսի մասին վկայելը դա շնորհ է, դա պատիվ է։ Ինչպես ասում է 6-րդ համարում, ինչպես Քրիստոսի վկայությունը հաստատվեց ձեր մեջ։ Հաջորդը։ Շատ հետաքրքիր է։ Տեսեք, Աստծո պահպանությունը իևս շնորհքի դրսևորում է։ Ինչպես է Աստված պահպանում մեզ հավատի մեջ։ Նaik խնդրում 8-րդ համարին։ Իսպես է գրում Պողոս Արաքյալը, նա նույնպես մինչև վերջ պիտի հաստատ պահի ձես որเปծի անարատ լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրը հաստատ պահի կամ կարող ենք ասել շնորի պահպանությունը աստված Քրիստոսի միջոցով ոչ միայն տվեց արդարության եւ սրբության շնորը այլ նաեւ պահպանում է այդ պիսին ողջ կյանքի ընթացքում զահետաքրքիր է պահել մինչև վերջ նշանակում է վերցնել պատասխանատվություն ողջ ընթացքի համար Քանի որ մենք գիտենք, որ սրբացման ընթացքը երկրի վրա դա համագործակցությունն է Աստծո հետ, դրա համար այս պահին եկեք աշխատություն դարձնենք տiroջ գործառույթի վրա։ Խոսում ենք տiroջ, այսպես ասած, պատասխանատվության մասին։ Չափազանց կարևոր է, խնդրում եմ ուշադրի դսենք յուրաքանչյուր քրիստոնյայի համար գիտակցել այն, որ մեր ֆրկության համար, ֆրկության համար պահանջված սրբությունը Քրիստոսն է վաստակել։ Փրկության համար պահանջված սրբության աստիճանը Քրիստոսն է վաստակել։ Դա արդարացման հետ տրվում է մեզ, Կարթացին քառակուսի 130-ում։ Եթե սրանով վստահ չլինենք, ապա Քրիստոսով արդարանալուց հետո մեր կյանքի բոլոր բարի գործերը կատարելուց ունենալու են փրկվելու մտադրություն։ Իսկ ահստված դատապարտում է բոլոր այն գործերը, որոնք արվում են փրկվելու մտադրությամբ որը դուք շնորհքով եք բերկված հավատի միջոցով եւ դա Ձեզանից չէ դա Աստծո շնորհն է որպեսի մեկը չբարձնա Երբ ասում են որ Աստված կը պահի դա չի բացառում քրիստոնեայի ակտիվ գործողությունները ավելին հենց այդ ակտիվ հնազանդության միջոցովը Աստված ցույցադրում իր սրբությունից մի փոքրիկ նկարագիր մեր մեջ սրբվածն է սրբվում ովքեր սրբված են քրիստոսի մեջ կանչված են ցուսածրելու իրենց սրփված լինելը կարևոր է նշել որ երկրի վրա սրփա գործելուն նպատակը ֆրկությունը չ է սա չափազանց կարևոր է մենք չենք սրփանում որ ֆրկվենք մենք սրփանում ենք որտեվ արդեն ֆրկված ենք կանչված են ովքեր սրփվել են որ պիսի սրփվեն նշում եք երկրորդ համարում նախորդում ասացինք արդեն Սրբությունը արթարացման հետևանք է եւ ոչ թե պատճառ։ Երբ մեր կյանքում Քրիստոսան նման նկարագիր է ձևավորում, դա ոչ թե պատճառը հանդիսանում, որ փրկվենք, այլ ապացույց, որ փրկված ենք։ Սա շատ տարբեր է։ Սա շատ տարբեր է։ Ակարակ դեպքում փրկությունը գործերով կլինի։ Նանույի 5 պիտի ոչ վերջ հաստատ پایից ես, որպեսզի անարատ լինեմ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրը նա պիտի ըտի պահի այսինքն նա այնպես պիտի պահի որ չվնասվի այդ սրբությունը նա ամեն օր խնդրում եմ աշակերտի գտամես համապատասխան զորություն որ կարողանանք շարունակ հավատալ իրեն եւ մենք էլ մեր հերթին պետք է ակտիվ ներգրավված լինենք մեր պատասխանատվությունների շրջանակում երբոր ասում եմ սուրբ դիրքաթա այսպես քայլի ոքով քայլեք կառուցանքսուն չեք կտայ դրանք քրիստոնեային տրված ակտիվ պատասխանատվություններն են Այնպես որ աստծո շնորհի եւս մեկ դրսեւորում է որ պահպանում եմ ինձ մինչև վերջ։ Այժմ տեսեք պահպանության միջոցը։ Ինչպե՞ս է պահպանում։ Սահրաշալի է։ Նվեր է սա, պահպանությունը եւս միջոց է։ 8-րդ համարին նայեք։ Նա նույնպես մինչև վերջ պիտի հաստատ պահի ձեզ, որպեսի անարատ դնեք մեր Տեր Իսուս Քրիստոսի օրը։ Մեզ հավատի մեջ պահպանելու համար Աստված իր զորությունն է փոխանցում մեզ տրված հավատի միջոցով հավատի կարողության միջոցով Աստված փոխանցում է զորություն, որը սպահպանվում է հավատի մեջ։ Օրինակ, առաջին Պետրոս, առաջին գլուխ 5-րդ համար։ Շատ հրաշալի համար է կուզեմ, որ դուք էլ տեսնեք։ Եթե հնարավոր է արագ ծածենք, առաջին Պետրոս, առաջին գլուխ 5-րդ համար։ Տեսեք ինչ է գրված։ Ովքեր պահպանված են Աստծո զորությամբ հավատի միջոցով փրկության համար, որ պատրաստ է հայտնվելու վերջին ժամանակում։ Այսինքն պահպանությունը տեղի է ունենում, երբ Աստծո զորությունը փոխանցվում է եւ հասնում է մեզ հավատի միջոցով։ Շատ հրաշալի գործընթաց է։ Գրքին տեսնում ենք, որ պահպանման համար անհրաժեշտ բոլոր միջոցները հոգում է Տերը, սակայն դրանով մեզ չզրկում ապրելու եւ գործելու կարողությունից։ Նրանով չի զրկում մեր արրորյա իրական պատասխանատվությունից ընդհանրակը բոլոր պատասխանատվությունները պետք է անել ծիրոճը վստահելով, որտեղ ամեն բարի բան նրանից է գալիս, ինչպես որ կարթացինք։ Մենք ունենք պատասխանատուներ բաժինը։ Տեսեք մեկ համարում այս Պետրոսի նամակի ինչպես է Երևում Պարզ աստծո պահպանությունը միջոցը եւ նպատակը, ովքեր պահպանված են աստծո զորությամբ հավատի միջոցով քրկության համար։ Աստծո զորությունը իմ հավատի միջոցով փոխանցում է ինձ, որ ինձ պահպանի փրկության համար։ Պարզե՞սն եք։ Աստծո զորությամբ հավատի միջոցով փրկության համար։ Այնպես որ հավատի մեջ պահպանումը եւս Աստծո մեծ նվերներից մեկն է եւ իշ զորության դրսեւորումներից։ Հավատի մեջ պահպանման նպատակները։ Եկեք տեսնենք, այս տեքստի մեջ դա նույնպես կա։ 8-րդ համարին նայեք։ Առաջին կոր ընթացես առաջին գլուխ 8-րդ համար մեր հիմնական տեքստը։ Նա նույնպես ինքը վերջ հաստատ պիտի ողի ձես, որպեսի անարատ լինենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի օր։ Կարող ենք ասել, որ Աստծո պահպանություն ունի եւ վերջնական նպատակ եւ միջանկյալ նպատակ։ Վերջնականը փրկության համարն է, որ կարթացինք։ Իսկ միջանկյալը, խնդրում մի եմ ուշադրಿಸಿ։ Ապահովել ամփոփման հարատեվ ընթացք մինչև մահ սամ միջանկյալ նպատակն է որբիսի մենք պահպանվենք հավատի մեջ մինչև կհասնենք փրկության այստեղ հարց է առաջանում տարածված հարց դեպի այս հարցը շատ տարբեր ձևակերպումներ ունի ես գուցե դուք էլ ձեզ տված դինեք բայց ես այս ձևակերպում կարդամ օրինակ ինչպես կարող ենք վստահ լինել որ մենք կմնանք քրիստոնյաներ մեր ողջ կյանքի ընթացքում ինչ որ բան կա որ մեզ կպահի քրիստոսի մեջ որը երաշխիք կլինի, որ մենք կմնանք քրիստոնյաներ մինչև մահ։ Նաև որը մտածած ին էք սա մասին։ Այո կա։ Եվ դա Աստծո զորության եւ քո հավատալու կարողության մշտական շփումն է։ Աստծո զորության եւ քո հավատալու կարողության մշտական շփումն է։ Դեսեք, հավատալու կարողությունն է, որը շարունակ նորոգվում է։ Այս եւ էութիապ նման հարցերը ունեն այս արմատը մարտի երաշխիք է ուզում ես ինչպես վստահ լինեմ որ ես կմնամ քրիստոնյա այսինքն եթե ճանեմ հարցը առաջանում ինձ պատասխանատու ի՞նչ կլինի տես թեորապես չես պահպանվի թեորապես բայց Սուրբ Գիգնն ասում է որ պահպանվելու ես գիտեք ինչու որովհետև հավատի կարողությունը դա նշանակում է Աստծո հոգին քո մեջը արդեն իսկ Աստծո հոգին ապահովելու է ամփոշման եւ հարատեւ ընթացք քես հասցնելու դեպի հավիտենական կյանք։ Կաղատացից 6 5 16, տեսեք ինչը ասում։ Հոգով քայլեցեք եւ մարմնի ցանկությունը չեք կատարի։ Մի կողմից Աստված մեզ ասել է ապագան, որ ովքեր հավատում են փրկված են, մյուս կողմից հայտնում է թե ընթացքում ինչպես պետք է դրսևորվի փրկվացի կյանքը եւ ինչ քայլեր պետք է արվի, որ պահպանվի այս հավատի մեջ։ Դուք պահպանված եք Աստոզորությամբ հավատի միջոցով փրկության համար։ Այս արտահայտությունները սրփված է երևում է սրփանալով, ով համբերի մինչև վերջ քննեք ձեր անձերը, սուրբ գրքում որ կան, սրանք միջոցներ են, որբիսի լսողները քննեն իրենց հավատի voriակը։ Տեսեք, մի համայնքում նստացենք 80, 150, չգիտեմ։ Ով գիտի իսկապես ինքը ունի այդ հավատի voriակը, թե ոչ։ Սրանք ստուգող միջոցներ են։ Եվ հարատեվությունը տարբերակող հատկություններից մեկն է։ Քրիստոնեայի հարատեվություն, մենք սա մասին խոսենք հիմա։ Իրական քրիստոնեայի տարբերություններից մեկը, մենք երբեմն շատ մակերեսային տարբերություններ ենք ուշադրություն դարձում։ Դե, սա խապ է, սա բամբաս է, սա։ Գիտեք, սա փացումը դա ժամանակավոր ընթացք է, որտեղ մենք կամած կամած կոփվում ենք։ Հինեության սովորություններից հրաժարում եւ Քրիստոսանի մանդարը։ Այսինքն այդ ընթացքում հոգևորներն են կարող են անել բանը, որոնքոր անում են աշխարհիկ մարդիկ։ դր, Դրանք չեն ճափանիշները միայն։ Տարբերակող մի կարևոր հատկություն։ Միշտ Դի դինելու են մարդիկ, ովքեր ապրելով իրական քրիստոնյաների հետ իրենց կերծ վստահությունը ներշնչելու, իրենց փրկության հարցում։ Ամեն դեպքում նրանք որքան էլ արտաքուստ, ինչն որ ուշադրություն նմանություններ ունենան, նրանք խիստ տարբեր են, եւ նրանց տարբերություններից մեկը հալաթեվությունն է Առաջին Հովանու 2:19-ը ճարաշահված համար եմ կարդում Ո՞մանք մեր միջից ելան Հովանեսն է ասում բայց մեզնից չէին Կանեվոր եթե մեզնից լինեին կը մնային մեզ հետ բայց մեզնից ելան որเปծի հայտնի դառնալ որ ոչ բոլորն են մեզանից Զաննա մասին չի որ մեր համայնքի հետ էին հիմա գնացին ուրիշ համայնք ուրեմն իրենք զաննա մասին չի եթե կարդա կ համատեքստում կտեսնեք որ էստեղ Քրիստոսին ուրանալու մասին է Մարդիկ ովքեր դաثارում են հավատալուց։ Եվ դրանք ոչ թե մարդիկ են, ովքեր կորցրեցին իրենց հավատը, այլ ըստ այս համարի դրանք մարդիկ են, ովքեր չունենել դա, այլ իրենց վստահությունային ներշնչել, որ իրենք քրիստոնյաներ են։ Ոմանք վեր միջի ձելան, բայց մեզանից չեն, չեն։ Կարևոր եթե մեզանից լինեին կմնային մեսեդ։ Այսինքն սա հարատեվությունը, սա հատկությունը որը որ Աստծո հոգու ներկայությամբ աղկածուծ մասն է ինձ մեջ։ Քրիստոնեայի հարատեվությունը ամփոշման ընթացքը վկայություններից մեկն այն, բանի որ մարդը իսկապես վերստին ծնվել է, որտեղ հարատեվությունը դա Աստծո հոգու հատկանիշն է։ Աստվածաշնչի ամենահայտնի համարը Հովհանու 3:16-ը օկտագորցում է ներկա շառնակական ժամանակաձևը։ Տեսեք, հիշու՞մ եք չէ՞ս համարը Եվ Աստված այնպես իրծ աշխարը, որ իր միածին word-tun տվեց, որ ով որ նրան հավատա, չկործի, այլ հավիտանական կյանք ուննա։ Ով որ նրան հավատա, եթե դու հունա, հունարեն բնագիրը նայեք, դուք կտեսնեք, դա գրված է ներկա շարունակական ժամանակաձևով։ Եվ տեքստը հնչում է այսպես։ Եվ Աստված այնպես իրծ աշխարը, որ իր միածին word-tun տվեց, որ ով որ, որ շարունակի նրան հավատալ, չկործի։ Գիտեք ինչու է այսպես գրված որովհետև հարատեվությունը դա ապացույցներից մեկն է, որ դու իսկապես վերստին ծնունդ ունեսով քրիստոնյա ես, որ դու կարողանում ես հավատալ եւ այսօր, եւ վաղը, եւ միշտ։ Հիշում եք, հարցը ինչ կարթացինք։ Կարծյոք երաշխիք, որ ես ողնել կլինեմ քրիստոնյա։ Եթե իսկապես վերստին ծնունդ ունես, եթե իսկապես Աստծո ողքին կողեճը, դու պահպանված ես Աստուծո զորությամբ հավատի միջոցով փրկության համար։ Մեր հիմնական հատվածին նայեք։ Առաջին Կորինթացի 1.8-ում ասում է Պիտի հաստատ պահից ես։ Երաշխիք է տալիս։ Պիտի հաստատ պահից ես, որպեսզի անարատ լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրը։ Այսինքն պահպանման ընթացիկ եւ վերջնական նպատակն է անարատ պահել եւ անվտանգ հասցնել դեպի փրկություն։ Դրա համար էլ ասում են, որ Աստծո պահպանման միջոցները եւս նվերներ են, որոնք ամեն վարքյան վայելում ենք մենք։ Ֆիլիպացի 1:6։ Տեսեք ինչ ասում Պողոսը։ Այս բանով վստահ լինելով, թե նա, ով ձեր մեջ սկսեց բարի գործը, այն կհասցնի իր ավարտին, ինչպես Տեր Հիսուս Քրիստոսի օրը։ Չափ petke իրական հավատացանների ներ ներաշխարհը ներ բորբոքի, դուք պահպանված եք Աստծո շնորհով հավատի միջոցով քրկության համար։ Աստծո հավատարմությունը պահպանման ամենամեծ երաշխիքն է։ Տեսեք Պողոս Արաքյալը 8-րդ համարում ասում է, այդքան վստահ որ նա պետք է պահպանի ձes։ Ես երբոր կարդում եի բազում անգամներ եւ ուսումնասիրում այս տեքստը հարց էի տալիս. Պողոս, ինչու։ Ինչու ես այսքան վստահ։ Պատասխանը տեսեք 9-րդ համարը։ Հավատարիմ եմ Աստված, որ հետեւ ինքն է հավատարիմ։ Ում միջոցով կանչվեցիք։ Իր word-ով Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդակցությանը։ Պողոս Արաքյալի վստահությունը սկիզբ է առնում աստծո հավատարմության, դիտակցումից եւ համոզումից։ Դրա համար էլ կարող ենք ասել, որ հավատացյալի խնդրում աշադի վստահությունը հիմնված է ծիրոջ հավատարմության վրա, նրա ամփոփողության վրա, նրա ով լինելու վրա։ Հենց սա է պատասխանը Պողոսի վստահության, որ 8-րդ համարում ասում է՝ ոչ վերձես պիտի պահի ինչպես որտեվ նա է հավատարին նա է հավատարին սա պետք է հիշել այնպես որ աստծո հավատարմությունը եւ երաշխիքը եւ անգին նվերը մեզ տրված որի արդյունքում ունենք փրկություն եւ փրկության այդ նաեւ բոլոր ճոխ ու անգին նվերները աստծո խոստումներն ան դառնալի են կարծում եմ հիշում եք սուրբ գրքից հնարավոր չէ որ չկատարվեմ որևիցեւ մեկ բան աստված հիշում եք ինչ ասաց հիսուսը Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքերը չէ։ Դուք այս օրնակի մասին երբևէ մտածել եք, ինչու է Հիսուսը վերցնում հենց ça օրինակ։ Որովհետև յուրաքանչյուր մարդ իր ծնունդից ոչ ավելի հաստատ բան, քան երկինքն ու երկիրն են դիտել իր կյանքում։ Մենք ամենուր տեսնում ենք արև իր ժամանակին դուրս է գալիս, եղանակները փոխվում են, կատարյալ ներդաշնակության եւ ճշգրտության մեջ պահպանվում է աստծո ամբողջ ստեղծագործությունը։ Եվ Հիսուսի օրինակը տեսեք։ Նույնիսկ այս թվացող կատարյալ բանը, որ հաստատը դա անցնելու է, բացի մտածասները ոչ։ Իսկ ինչ վստահություն է տալիս, իսկ ինչ հիմք է տալիս։ Դրա համար նա հաստատ պիտի պահիձես, որտեւ նա է հավատարիմ, որտեւ նա է ասել, որտեւ նա է խոստացել։ Ձրանով մենք մեր պատասխանատվություն չենք գցում մեր վրայից, մենք դրա մասին խոսեցինք։ Խնդրում հավասարակշռենք այս ճշմարտությունը։ Միշտ գոհանում եմ Աստծո փողոցն ասում է ձեզ համար Աստուան շնորի համար որ տրված է ձեզ Հիսուս Քրիստոսով։ Նա նույնպես մինչև վերջ պիտի հաստատ պահի ձեզ, որպեսզի անարատ լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրը։ Եվ վերջինը։ Վերջին Բերջին ու ամենամեծ առավելությունը այս տեքստուն, որը որ, որ կարդում ենք, որը գալիս են, որ է Աստծո շնորից այդ բազմաշերտ շնորից մեզ է հասնում։ Շնորի ամենամեծ առավելությունը շփումն է Աստծո հետ ինչպես իշեշեփում ուրիշ խոսքով տեսեք ինչա ասում քրիստոսի ներկայությունը աշխատանքը մեր կյանքում 9-րդ համարին նայեք խնդրում եմ հավատարիմ է աստված ում միջոցով կանչվեցիկ իր որդու մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդակցությանը հիսուս քրիստոսի հաղորդակցությունը կամ հիսուսի միջոցով հաղորդակցության իմաստային ավելի ճիշտ կլինի այսպես թարգմանենք հիսուսի միջոցով մենք ունենք Քրիստոսի հետ շփման իրավունք՝ դուք պատկերացնու՞մ եք։ Դժողքի արժանի մարդիկ ունեն Քրիստոսի հետ շփվելու իրավունք։ Աստոխոսքի գիտելիքների շնորհիվ յուրաքանչյուր հավատացյալ հնարավորություն է ստանում անձնապես շփվելու եւ հաղորդակցվելու Աստծո հետ, բայց միայն Քրիստոսի միջոցով։ Երկրորդ Կորինթացի 4:6 տեսեք ինչ է գրված որովհետև Աստված, որ հրամայեց, որ լույսը փայլի խավարից, նա ինքը փայլեց ձեր սրտերում, մեր սրտերում ներերություն։ Աստծո բարքի իմացության լույսը տալու Հիսուս Քրիստոսի դեմքով։ Այսինքն՝ մեզ ընկալելի դառնալու համար ինքը հենց հայտնվեց Հիսուս Քրիստոսի դեմքով մեր սրտերում։ Այսինքն՝ սա Քրիստոսի ներկայությունը մեր կյանքի մեջ, ցամը մեծ առավելությունն է շնորհքը ամենաճող դրսևորումներից ինքը փայլեց այսինքն վերստին ծնունդով Հիսուս ապրում է մեր մեջ Հիսուսը կամուրջ է մեր եւ որ միջով ինչպես սկզբում ասացինք եւ այս ճող առավելություններից մենք կարող ենք օգտվել եւ օգտվում ենք եթե իր մարմնի մի մաս ենք նրան տեսնելով մենք կամաց-կամաց կարողանում ենք ճանաչել հորը Եվ նրա անպայմանական սերը, իհարկե Հիսուսն ոչ ասաց, նա ովք դից տեսավ, հորը տեսավ։ Իսկ այն ես մեկնաբանն եմ, ես թարգմանիչն եմ, ես ձեր ուղեղներին հասանելի ձևով կներկայացնեմ, թե ով է հայրը, ու դուք կարողanak հաղորդակցվել իր հետ։ Քրիստոսն է կենթանի օրինակը Աստծո, որը հետև նրա մեջ է Աստվածային ողջ լիությունը։ Հիմա երկու համար պետք է կարդամ։ Խնդրում եմ նայեք յուրաքանչուր բառին ու տերը թող օկնի որ մենք իսկապես այս համարների ճոխությունը հասկանանք կողոսացից երկրորդ գլուխ 8-րդ եւ 9-րդ համարները տեսեք ինչ է գրված սա եթե անկանենք պետք է ցնցի մեរ ամբողջ ներաշխարը կողոսացից երկրորդ գլուխ 8-րդ համար խանզի նրա մեջը Հիսուսի մասին է խոսքը խանզի նրա մեջը բնակվում և, աստվածային ամբողջ լիությունը մարմնապես Հիսուսի մեջ անսահման Աստծո ամբողջ լիությունը բնակվում է Քրիստոսի մեջ, եւ սա դեռ ամենը չէ։ Հաջորդ համարը տեսեք։ Եվ դու կկատարիալեք նրանում։ Անսահման Աստված Քրիստոսի մեջ է, եւ այդ Քրիստոս ձեր մեջ։ Պատկերացնում եք, ո՞վ է։ Այսինչ շնորհքի, այսինչ առավելություն է տրված մեզ։ Դրա համար է ողոստնում, այլևս ես չեմ ապրում Ալքրիստոսն է apron-ին մեջ։ Դրա համար նա միշտ պատճառներ ունի գողություն հայտնելու ծiroչից։ Սա նշանակում է, որ այդ կատարելությունը այժմ մեր մեջ է։ Մենք օգտվում ենք այդ ողջ ճողությունից, որովհետև դուք ժառանգակիցներ եք Հռոմացի 8:17, եթե որթիներ, ապա նաև ժառանգներ, Աստծո ժառանգներ եւ Քրիստոսի ժառանգակիցներ։ Այսինքն, ա սահմանը սահմանապակ սահմանա մալվինի մեջ։ Հովանու 17:21-ում ասում է, որպեսզի ամենքը մեկ լինեն, Հիսուսն է աղոթում իր քահանայ պետական աղոթքում։ Ինչպես դու հայրի մեջ, եւ ես քո մեջ, եւ նրանք, որ նույնպես մեկ լինեն։ Այս երրորդության մարմնացումն, այսպես ասած, Քրիստոսի մեջ է, եւ նա մեր մեջ է։ Ձեր մասին պետք է երկար մտածենք։ Կոսացի 1:9-10. Այս պատճառով մենք էլ այն օրվանից երբ լսեցինք այդ Չենք դաթարում ձեզ համար աղոթելուց եւ խնդրելուց, որ լծվենք նրա կամքի դիտությամբ, ամեն իմաստությամբ եւ ողջեոր հասկացողությամբ։ Աստված ապահովում է ողջեոր հասկացողությունը, ողջեոր անկալում։ Հիշում եք, հենց այս նույն Կորինթացի նամակում ասում է, ողջեոր բաները ողջեորապես են անկալվում։ Այսինքն Աստծո ողին, եթե չկա մարդու մեջ, նա չի կարող ըմբռնել, չի կարող անկալել, չի կարող հասանելի դառնալ այդ ճշմարտությունների իր հոգուն որ նրան սրփի ու մաքրի երբեսացի նամակից եմ կարդում ավազանի ջրով խոսքով որเปզիային իր աճի վեր ներկայացնի որเปզ փառավոր եկեղեցի առանց արատի խորշոմի կամ այլ թերության այլ սուրբ եւ անորատ լինի ում միջոցով որ մենք կանչվեցինք եւ վերջում նա կտա իր ворթու ënկերակցությունը հաղորթակցությունը եւ մտերմությունը տեսեք 9-րդ համարում դա է ասում Հավատարիմ մի Աստվածու միջոցով կանչվեցիք իր որդու՝ մեծեր Հիսուս Քրիստոսի հաղթակցանը։ Նույն այս Հիսուս Քրիստոսի մասին հովանու ավետարանն ասում է առաջին գլուխ 3-րդ համար. Ամեն ինչ նրանով եղավ, եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Այսպեսով, Կորնթացիների հանդեպ եւ բոլոր հավատացյալների հանդեպ Պողոս առաքյալի լավատեսությունը հիմնված է Աստծո հավատարմության վրա ով մեզ կանչեց իր ворթու միջոցով եւ ворթու հետ հավիտենական հաղորդակցության, որը սկսվում է երկրի վրաից, որովհետեւ մենք կարողանանք մասնակցել Քրիստոսի կյանքին եւ նրա փառքին╚հետեւաբար պետք է մասնակցենք։ Հետեւաբար խնդրում եմ աշադիր՝ Տերը երբեք ցույց չտա, որ որևէ մեկ հավատացյալ չհասնի այդ փառավոր նպատակին։ Հովանուտ 10:29 Իմ հայրը որ նրանց ինձ տվեց բոլորից մեծ է։ Եվ ոչ մեկը չի կարող իմ հոր ձեռքից հապշտակել նրանց։ Այս պիսով եզրակացնում ենք։ Քրիստոսը կամուրջ է աստծո շնորի դրսևորման։ Մեր բոլոր օրդնությունները հասնում են մեզ միմիայն Քրիստոսի արժանիքների հիման վրա։ Եվ դրանց համար ողջ փառքն ու պատիվը պետք է տանք Տիրոջը եւ այստեղ եւ անդադար հավիտենության մեջ տող տիրոջ անպատմելի, անփոփող եւ հավատարիմ լինելը հանգստություն տա մեր մտքերին եւ քաջություն տա մեր սրտերին, որպեսի կատարյալ հույսով եւ ուրախությամբ սпасենք մեր տիրոջ փառավոր երկրորդ գալացյանը։ Դրա համար հենց այս հատվածի 7-ից 9-րդ համարներով կարթալով եկեք ավարդենք, որ առաքյալն է ասում, այնպես որ իրոք եկեղեցի։ Ձեզ ոչ մի բարք չի պակասում։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի Գալացիանը սпасելիս։ Դա նույնպես ինքը վերջ հաստատ պիտի пахի ձեզ, որպեսի առատ լինեք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրը, որով հետ հավատարի մե Աստված, ում միջոցով կանչվեցիք, իր որ թու մեր Տեր Հիսուս Քրիստոսի հօրտակցանը։ Թող Տերը օրհնի, որ մենք կարողանանք իսկապես այս առատ ու ճոխ նվերները ճանաչենք ամեն օր, ավելի զարգանանք։ Ավելիա շնորհքի տարբեր կողմերը կարողանանք են բացահայտել եւ շարունակ մեր անկեղծ գողությունը մատուցենք իրեն։ Եկեք ոգքի վրա մեր գողության, ճշտակալության, հառաբանության աղօթքը բարձրացնենք մեր ծիրոճը ից շնորհքի եւ այս բոլոր նվերների համար։ Մեր Հիսուս Քրիստոս, շնորհակալ ենք քեզանից։ Միանում ենք քո Պողոս Առաքյալի խոսքերին Եヴィ սրտե գողություն ենք հայտնում քեզ այս անպատմելի ու մեծ ճող շնորհքի համար։ Որ քովորդի Հիսուս Քրիստոսի միջոցով կամուրջ դարձրեցիր եւ փոխանցեցիր մեզ այդ հոգեորբոլոր օրտությունները։ Շնորհակալ ենք, որ մեզ վերստին ծնունդ տվեցիր, որ մեզ հավատալու կարողություն տվեցիր, որ միջոցներ ես տվել պահպանելու այդ հավատի մեջ։ Ենք, ենք, որ խոստում ես տվել, որ հաստատ կփահես մինչև վերջ, որովհետև դու ես հավատարիմ։ Շնորհակալ ենք, որ այս պատասխանատվությունը մեզ վրա չես դրել, որովհետև մենք նկարենք, որովհետև մենք չենք կարող իրականացնել, մենք ո ու կարիքն ունենք։ Եվ հիմա այլ քո եկեղեցին, եկել է քո արչև, որը ծի քեզանից խնդրի քո շարունակական շնորի պահպանությունը։ Խիզախությունը իմաստություն է, եւ գողություն հայտնելու քես, որ ուղարկեցիր Քրիստոսին, ով մեզ փոխարեն եւ արդարություն Yerevan եւ սրբություն Yerevan եւ իմաստություն եղավ, եւ փրկություն Yerevan օգնիր, որ աճենք այս անկalmան մեջ օգնիր, որ մենք սա դիտարկենք որպես փրկության ամենամեծ առավելությունը, շփում քես հետ օգնիր, որ կարողանանք քո տվածները մի կորտնենել եւ դրանց մեջ տեսնել քեզ տぼողին։ Որպեսզի որ ավելի հոգեորապես աճենք, ավելի հասունանանք։ Քեզ ավելի սիրենք, ավելի գնահատենք ավետարանը։ Եվ շարունակենք ուրախությամբ այս փառավոր ու անպատմելի բարի նորը տարածել մեր կողքիներին։ Եվ վստահ ենք, որ օրēcոր -որ, կո եկեղեցին կառուցվում է։ Գիտենք, որ Սատանան թվացյալ ժամանակավոր հաղթանակներ է տանում, բայց վերջին հաշվով դու փրկել ես քո եկեղեցուն որը իրականացումը ամեն օր մենք տեսնում ենք փարք ենք տալիս քեզ յուրական ջուր նորադարձ հոգու համար խնդրում ողաչում ենք որ նրանց շարունակես հիմնել ամրապնդել հավատի մեջ եւ քաճ վկա դարձնել այժմ հանձնվում ենք քո շնորհքին քո շնորհքի պահպանությանը գործածի մեզ այս եկող անծանոթ շփաթվա մեջը ուր որ մենք կտանես Ուն որ կբերես մեր արջև։ Թող քո Սուրբ Օքին խոսի մեր միջոցով։ Քո խոսքի գիտելիքները թող ամրապնվեն մեր մեջ եւ քո Սուրբ Օքոս զորությամբ փոխանցվեն մարդկանց։ Շաւնագիր մեծ է դինել եւ դու փառավոր կան։ Խնդրում ենք բոլոր հիվանդների համար, ներեալների ու թերապիալների համար, մասնավոր սկավորների համար եւ մեր երկրի համար։ Պահիր ու պահպանիր, օգնիր որ խաղաղ ու հանդիստ կյանք վարենք հայ սամենը մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով ենք խնդրում որ փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ ոգին։ Ամեն։